Han hatt av klåret. Լինում է, չի լինում, մի աքլոր է լինում։ Այս աքլորը քուջու ջանելիս մի ոսկի է գտնում։ Կտորն է բարձանում, ձեն տալի։ Զորովո։ Փող եմ գտել։ Թագավորը լսում է իր Նազիր վեզիրին, հրամայում է գնալ խլել բերել։ Նազիր վեզիրը գնում է խլում բերում։ Աքլորը կանչում են։ Զորովո։ Թագավորն ինձանով ապրեց։ Թագավորը ոսկին ետ տալիս է իր Նազիր վեզիրին, ասում է. Ետ տարեք իրեն տվեք, թե չէ, աշխարհքովը մի խայտառակի մեզ է տամ պիտանը։ Նազիր վեզիրը ոսկին տանում են ետ տալի աքլորին։ Աքլորն էլի կտուրն է բարձրանում և ասում. Զորողո։ Թագավորն ինձանով վախեց։ Թագավորը բարկանում է իր Նազիր վեզիրին, հրամայում է. Գնացեք, ասում է, բռնեցեք ստրիկային, գլուխը կտրեցեք, եփեցեք, բերեք ուտել պրծնեմ դրանից։ Նազիր վեզիրը գնում են աքլորին բռնում, որ տանեն, տանելիս նորից կանչում են. Զորողո, զորողո։ Թագավորն ինձ յուր է կանչել։ Տանում են մորթուն, պղիզն են կոխում, որ եփեն, ձեն է տալի։ Զորողո, զորողո։ Թագավորն ինձ տակ-տակ բաղնիկ է ըղկել։ Զորողո, զորողո։ Թագավորն ինձ տակ-տակ բաղնիկ է ըղկել։ Եփում են, բերում թագավորի առաջն են դնում և կանչում։ Թագավորի հետ սեղան են նստել։ Զորողո, զորողո։ Թագավորը շտապով վերցնում է կուլ տալի, կոկորդով գնալիս կանչում է. Զորողո, զորողո։ Նեղ-նեղ փողոցներով անց են կենում։ Զորողո, զորողո։ Թագավորը, որ տեսնում է կուլ տվեց, էլ ձեն չի տալիս։ Իր Նազիր վեզիրին հրամայում է, թրերը հանած պատրաստ կենան, որ մին էլ ձեն ածի, սարկեն։ Նազիր վեզիրը թրերը հանած պատրաստ կանգնում է մինը այս կողմը, մյուսը այն կողմը։ Աքլորը, որ թագավորի փորն է հասնում, ձեն է տալի։ Զորողո, զորողո։ Լուս աշխարհքումն էի, մութ տեղն եմ ընկել։ Զորողո, զորողո։ Զարկեցեք, հրամայում է թագավորը։ Նազիր վեզիրը զարկում են, տալիս են թագավորի փորը պատռում։ Աքլորը դուրս է բռնում, փախչում է, կտեր ծերին կանգնում, ձեն տալի։ Զորողո, զորողո։ Ահա եւ վերջ։ Երկրից ընկավ 3 խնձոր, մեկը լսողին, մեկը գրող պատմողին, մեկն է գրողին։